Բարև ձեզ, սիրելի ռադիոլսող բարեկամներ։ Այսօր պոեզիայի պատարիքներ հաղորդաշարով սիրով ձեզ եմ ներկայացնելու Սուսաննա Ասատրյանին, բանաստեղծուհի, արձակագիր։ Ծնվել է 1969 թվականի նոյեմբերի 18-ին Լենինականում, Գյումրի։ Սովորել է տեղի թիվ 6 միջնակարգ դպրոցում, ապա ավարտել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ Հայոց լեզու և գրականություն է դասավանդել թիվ 40 միջնակարգ դպրոցում։ Այժմ զբաղված է խմբագրական աշխատանքով։ Ստեղծագործել է դեռևս դպրոցական տարիքից։ Գրում է պատմվածքներ և արձակ բանաստեղծություններ, որոնցից մի քանիսը տպագրվել է Կումայրի, Եղեգան փող թերթերում և Գրական Գյումրի ալմանախում։ 1998 թվականին նրան շնորհվել է գրական մրցանակ Հայաստանի գրողների միության Շիրակի բաժանմունքի կողմից։ 2003 թվականին լույս է ընծայվել նրա «Դեղին նուրը» արձակ բանաստեղծությունների անդրանիկ ժողովածուն։ Լուսաբաց ես դեռ խումհար է մի քիչ, ողջ գիշեր հասցեն է փնտրել աչքերիդ, պայման է կապել աստղերի հետ ջինջ, սպասումները իր ցողեն մատներիդ, անքուն գիշեր ես, հոգատար մոր պես, լրության մեջ է դատարկել գինի, ոչ բացվող իմ ոչ, դու ստապ լինես, նամակս հասցնես նրա աչքերի։ Ինչ անուտամ քեզ, իմ թանկ բաց թողու, անվանեմ արցունք, ուր ես, չես ստապվում, անվանեմ հեքիաթ, խնձոր չի ընկնում, կես երկինք ասեմ, գլխիս ես փլվում, գուցե անվանեմ վախլուկ ծնծաղիկ, որ դեռ չծնված մեռնում է կորչում, ինչ անում տամ քեզ, անանուն պատրանք, որ ինձ հետ լինես, որ ինձ չլքես։ Կաթիլն անձրևի հոսեց ապակուն, որպես վախվորած մի համբույր թակուն։ Երկինքը դարձավ դեղնազոտ սպասում, օրվալո գանք էր աչքերի սխորքում։ Պահը կմահաչ մանկամպես փոքրիկ, ամպեց արևի կատնահամ գինին, ու ժպտածորը թացոտ մի շաղիկ, կարոտից դողաց նուրբ եղրևանի։ Բարուրված հույսը աչքերը բացեց, նայեց անհունին, օշներ գեց աստծուն, կաթիլն ապակուն համբույր նկարեց, բարի լույս երգեց ինձ ամենացուն։ Լրությունս խնձոր լիներ, մաս-մաս արած բաժանեի, հոգնությունս ժպիտ լիներ, բուր-բուր մարդկանց նվիրեի, մենությունս հին երկ լիներ, մեռնող տխուր մի կարապի, իմ սրտի մեջ թևաբախեր, որ վերջապես ինձ գտնեի։ Ամեն շշունչ դեռահոտք չէ, և կորուստ չէ ամեն կորցրած,
Ճշմարիտը հալվող մոմն է, քո հավատի խաչին հեղված։ Ամեն գտած հայտնություն չէ, որոնում չէ ամեն փնտրած, պարտվողը միշտ մեր քոքին է, առուծախից այնպես հոգնած։ Ամեն շշունջը դեռաղոտք չէ, թողություն չէ երկնին ուղված, ճշմարիտը քո հավատն է, զգույշ, չխաչեն հույսդ առաստված։ Այս գիշեր սրտիս աչքը մնաց բաց, երաս չայցելեց մրսող կոպերիս, ողջ գիշերը նուրջ թափառիկ միլաց, փշրվեց, խփվեց աններկ պատերիս։ Արթուն լուսացրի, քեզ երազեցի, գտա ու կործրի գիշերում անմայր, լուսադեմին ինձ տանուլ տվեցի, որ գոյությունդ մնա անխաթար։ Ողջ գիշեր դարձիդ երկը հյուսեցի, գոտ սրտիդ հլու գաղտնիքվեցի ես, լոգ սրտիս աչքը ես բաց պահեցի, որ դու սիրելիս հանկարծ չմրսես։ Ապրում եմ, այո, քո բույրից զրկված, շատ չէ թողած, անսփոփ մենություն քեզ ազուր կոթում, բայց ծանր, ծանր ու ծանր այնքան, որ անունդ անգամ շնչել չի լինում։ Ողջ գիշեր մութը մնաց բաց աչքով, կարծես անառողջ մանուկ կար գրկում, թեքվել էր բարձիս մոր գորովանքով, իմ բացվող օրվա ուսերն էր ծածկում։ Մի անմեղեդի օրոր կար շուրթին, կատնաբույս շոյանք կարոտ մատների, քո համբույրն էր մայր, դողացող ցրտին կաթելցողի պես աշունչ վարդերի։ Բարում ենք, հանգչում է ձեռքս քո ուսի, մատներ սենդողում խուտուտից ցավի։ Բարում ենք, աչքեր սեն փարվել քո լույսին, մեզ օրորում է սենյակը ծավի։ Գինու ալյակում մրսում է սերը, որ չփշրվի, ըմպում ենք կում-կում, գինով է նույնիսկ աստղոտ գիշերը, լուսինն է թաքուն մեզ չարախոսում։ Բարում ենք, ձեռքս հանգչում է ուսիդ, պարպվել է գավաթը սիրող հապկանքի։ Բարում ենք, սիրտս չի հասնում լույսիդ, մրսում է անսեր օդը սենյակի։ Սերս բարալիկ մոմեր դյուրահալ, վարված քո սրտի խորանում անլույս, ցանկություն սեր լոգ աղոտ կմրը մնջալ, ամենագալից խնդրել մի բուր հույս։ Սերս անվարպետ մի վրսնահարված, արցունքի խազ էր սրտիդ կտավի, և դեղին նուր էր անխնակ կամված, լույս օրհնություն էր քո ճանապարհին։ Սերս աստղարատ երկինք էր լազուր,
անունդ հույսիս արևող թագը։ Յուրը հալվեցի ավաղ և իզուր, չդարձար երբեք իմ միակը։ Իմ նամակը թե հասնիք ես, դու չշտապես, դու չպնտրես բարեր սիրո ու կնգշանքի։ Ջերմակ թուղթը կհամփուրի մատները քո, հասցե չունե։ Քո ափի մեջ լուր կարտասվի տողս ցավոտ, քեզ իմ հեռու, իմ ծրարված դեղին կարոտ։